Հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ այստեղ հիշեցնելու պարոն Մարուկյանի շատ կառուցողական առաջարկի մասին։ Ես հուսով եմ, որ այնտեղ է հասել, եւ ձեզ խորհուրդ եմ տալիս Facebook-յան գրառումների մակարդակով այստեղ կոմենտներ չանել, հատկապես երբ որ պարոն Մարուկյանը դահլիճում չէ, եւ ընդհանրապես, եթե ասվում է մի բան, եթե արվում է առաջարկ, իդեպ դուք, որ անդադ մեզ ասում եք, արեք առաջարկներ, մենք սպասում ենք ձեր կառուցողական առաջարկներին, առանց ռեպլիկներ անելու վերցրեք այդ կառուցողական առաջարկը, գնացեք ձեր կառավարության մոտ եւ ասեք, որ կա կառուցողական առաջարկ, միացեք եւ փորձեք հարցը լուծել։ Եվ այստեղ Facebook-յան ստատուսներ մի գրեք, խնդրում եմ։